Հարցը ուղղված էր քաղաքապետին, ցավոք հնարավորություն չունեցանք իրեն ուղղել, բայց օգտվելով առիթից մեկ այլ հարց ձեզ կուղեմ։ Օրերս բյուջեում վերաբաշխում է եղել եւ 9-9 միլիոն գումար եք նախատեսել նոր ծառայողական մեքենա գնելու համար։ Ուզում եմ հասկանալ այս նեղ պայմաններում ինչ ծառայողական մեքենայի մասին է խոսքը։ Շնորհակալություն, խոսքը գնում է Դավիթ Աշեն վարչական շրջանի ղեկավարին ծառայողական մեքենայով ապահովելու մասին, քանի որ արդեն 6-րդ ամիսն է, ինչ վարչական շրջանի ղեկավարը մեքենայի բացակայության պատճառով սեփական անձնական օգտագործման մեքենաներ օգտագործում եւ մոտ 15-20 օր առաջ իմացա, որ վթարվել է նաև այդ մեքենան աշխատանքի ծառայողական պարտականությունների օգտագործման ժամանակ եւ մեր ամբողջ այդ ծառայողական մեքենաների պարկը ուսումնասիրելով այնուամենայնիվ չգտանք պատշաճ համապատասխան մեքենա, որը կարող էր տրամադրվել ինչ որ մեկից վերցնել, տրվել վարչական շրջանի ղեկավարին։ Մենք վերջերս բավական մեծ կազմ առանձնացրեցին կրճատման համար, բայց դա իրականում այն կազմն է, որը օգտագործելի չի։ Ես պետք է ասեմ, ես ակնկալում եմ նաև ձեր արձագանքը հիմա, դրա համար միանգամից անդրադառնամ դրան, քաղաքապետի ծառայողական մեքենան, որը դրվել է վաճառքի, հա, դեռևս չի իրացվել, որտեղ մասնակից չկար, դրա արժեքը կարծեմ թե 7 միլիոն դրամ է, մեկնարկային արժեքը, եւ ինքը բավական հնացած մեքենա է, եւ այսօր ծախսերի կառավարման տեսանկյունից այդքան էլ էֆեկտիվ չի հին մեքենա պահելը, եւ այսօր մենք նաեւ քննարկում ենք մեր ամբողջ կազմի նախ անցնել այլ վառելիքի համակարգի խնդրտեսելու համար միջոցները եւ նաեւ շատ հնացած մեքենաները, որոնց օրինակ փոխանցման տուփը տարեկան 3 անգամ փոխվում է եւ դա արդեն իր գնի 50%-ից ավելն է կազմում, փոխարինել նոր կազմով։ Ինչ վերաբերում է մեր ճարճակազմին, քաղաքապետանի գործառույթների բազմազանությունը ու բազմաշերտությունը մեզ պարզապես հնարավորություն չի տալիս մեր կողմից ցանկալի չափով կրճատել այդ կազմը, եւ այո, այսօրվա ես գնումը ինչի մասին դուք խոսեցիք, վառապացույցներ նրա, որ բնականաբար մենք երկար փորձել ենք այդ մեքենայի խնդիրը լուծենք, բայց հնարավոր չի վարչական շրջանի ղեկավարի շարժունակությունը, շարժողականությունը օրվա ընթացքում վարչական շրջանի տարածքով ուղղակի աննկարագրելի մեծ է, ուստի թողել վարչական շրջանի ղեկավարին առանց մեքենայի, կարծում եմ, այդքան արդարացված չէր լինի կառավարման տեսանկյունից։